շնորհակալություն, պարոն Խաչատրյան, նախ 40 միլիարդ չի, 60 միլիարդ հաստեյության, կա 60 միլիարդ ավել հավաքել են, 40 միլիարդը հատկացնում են, 20 միլիարդը դեռ լավ չեն պատկերացնում ինչ պետք է անեն, բայց եթե ես փորձեմ նաև ամփոփեմ գործընկերոջս ասած հիմնական, այսպես, ահա, հիմնական թիրախները հետևյալն է. Առաջին, որ մենք պետք է հասկանանք, եւ նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է հասկանա, որ կա որոշակի հնարավորություն նույնիսկ այս պայմաններում, որպեսզի առաջնային բարձրացվեն հիմնական կենսաթոշակի չափերը եւ աղքատության նպաստի չափերը. 60 միլիարդ դրամով կարելի է հենց այսօրվանից մոտավորապես նույնիսկ 30%-ով բարձրացնել կենսաթոշակների եւ նպաստերի միջին չափերը, որովհետև տարին արդեն կիսվել է, հուլիսի 1-ից օրինակ, եթե 30%-ով բարձրացվի նպաստների եւ կենսաթոշակների չափերը, առավելապես կպահանջվի մոտավորապես 50-60 միլիարդ դրամ։ Չի արվում, ինչու են դնում կապիտալ ծախսերի վրա։ Այստեղ էլ գանք միջև վերջ հասկանանք, մի շատ պարզ պատճառով կապիտալ ծախսերը առաջին հերթին թղթի վրա գրում են, չեն անում։ Այսինքն իրականում կամ այդ փողը չկա, որ ասում են հավաքել են շատ, որովհետև գրում են մի տեղ, որտեղ գիտեն չեն անելու, դա ցույց է տալիս նաև առաջի երամսյակի պատկերը 55%-ով թերակատարել են, եւ երկրորդը ավելի հետաքրքիր է ասֆալտ անել, պատ ներկել, պատ սարքել, բորձյուր փոխել, այսպես ասենք ծաղիկ ցանել, ծառ ցանել, երկու պարզ պատճառով այդտեղից հետաքրքրություններ շատ կան իրենց սրտի օլիգարխների հետ կապված, որտեղ այդ ասֆալտը իրենք են հենց անում, պետ պատվերները ուրեմն մեկ անձից գնումներով եւ այլն, իսկ երկրորդն էլ Երևան քաղաքում էս ծաղիկներ ցանելը, ծառեր ետելը եւ բորձյուներ տնկելը, դա էլ պատրաստվում են առաջիկա քաղաքապետի ընտրություններին։ Այսինքն էս այս մարդկանց մոտեցումը, եւ այստեղ շատ կարեւոր է նաեւ արձանագրել, այն որ ասում են աշխարհում էսպես է, ստում են տարածաշրջանի բոլոր երկրներում, բացառությամբ Հայաստանի Հանրապետության, այդ երկրներում արձանագրված միջին գնաճին առնվազն հավասար կամ ավել բարձրացվել են կենսաթոշակի չափերը հիմնական եւ աղքատության, այսպես ասենք, նպաստների չափերը, ինչպես նաեւ միջին աշխատավարձերը։ Նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունը, որպես տարածաշրջանի մեր գործընկեր ռազմավարական դաշնակից երկիր, երկու անգամ այս տարի սոցիալական նպաստների եւ կենսաթոշակների չափերը բարձրացրել է, որպեսզի դրանք ավելի պակաս, դրանց աճը ավելի պակաս չլինի, քան որ արձանագրվում է գնաճով մարդկանց իրական եկամուտների կորուստը։ Հիմա անդրադառնանք երկրորդ կարևոր հարցին։ Տեսեք, ասում են երկնիշ տնտեսական աճ ենք ապահովել։ Շատ լավ, երկնիշ տնտեսական աճ առաջին 4 ամիսների, այսպես, տվյալներով։ Նախ առիթ ունեցել եմ ասելու, որ նորից կրկնում եմ, որ ճտերը պետք է աշնանը հաշվել, այդպես թող շատ չառիթավորվեն այս 4 ամսվա տվյալներով, բայց դրա վերաբերյալ ավելի մանրամասն կուզեմ Տիկին Ստամբուլյանը անդրադառնա, նախ այդ աճը որտեղից է, եւ այդ արտահանման մեծ աճը, որ ցույց են տալիս, կամ այդ ներմուծման մեծ աճը, որտեղ է իրանց ներդրումը որպես իշխանություն, եւ որտեղ է նրանց, այսպես ասենք, ստեղծագործ արդյունքը, թե դա, ասենք, ավելի շատ պատական գործոնների արդյունքա, որ այսօր ոնց որ կա, վաղը կարա նաեւ չեզոք լինի եւ իրա բոլոր մնացած հետևանքներով։ Խնդրեմ, դիկին։